Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներ Նիկոլ Փաշինյանը, Վլադիմիր Պուտինը եւ Իլհամ Ալիևը նոյեմբերի 26-ին կհանդիպեն Սոչիում, այս մասին հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Նախատեսվում է դիտարկել նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի պայմանավորվածությունների կատարման ընթացքը, ինչպես նաեւ նախանշել տարածաշրջանում կայունության ամրապնդման եւ խաղաղ կյանքի հաստատման հետագա քայլերը։ Արցախի Մարտունու շրջանի Աշան համայնքի 2000 թվականին ծնված բնակիչ ՄՄ-ն մոլորվել եւ հայտնվել է ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Այս մասին հայտնել են Արցախի ազգային անվտանգության ծառայությունից։ Դեպքի մասին անմիջապես հաղորդվել է ռուս խաղաղապահներին, բանակցություններ են ընդնանում քաղաքացուն վերադարձնելու ուղղությամբ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակել է զեկույց Ադրբեջանի կողմից գերեվարված հայ զինծառայողների եւ քաղաքացիական անձանց կեղծ մեղադրանքների վրա հիմնված հետապնդումների եւ դատավարությունների վերաբերյալ։ Զեկույցի համաձայն այս պահին Ադրբեջանում անհիմն մեղադրանքներով դատապարտված են 40 հայ ռազմագերիներ եւ քաղաքացիական անձինք։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում բողոքի ակցիա են անցկացրել Շուշիի տեղահանված բնակիչները, նրանք դրգոհել են տեղահանվածներին բնակարաններ տրամադրելու գործընթացի եւ այդ համատեքստում կիրառվող սկզբունքների վերաբերյալ։ Ակցիայի մասնակիցներին ընդունել է Արցախի նախագահը, Արայիկ Հարությունյանը նրանց ներկայացրել է գործող կարգերի մանրամասները։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը ստորագրած կողմերը չեն քննարկել տեղահանվածների եւ փախստականների իրենց բնակության նախկին վայրեր վերադարձի հարցը, այս մասին հետքին հայտնել են Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Փախստականների եւ տեղահանվածների վերադարձի հնարավորության պահանջը, հիշեցնենք, ներառված է հենց նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը խորհրդարանական լսումներ է նախաձեռնել սահմանազատման եւ սահմանագծման թեմայով, այս մասին ասվում է խմբակցության հայտարարության մեջ։ Հայաստան խմբակցության պատգամավորներ Արծվիկ Մինասյանն ու Վահե Հակոբյանը գլխավոր դատախազին հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել։ Հաղորդումը վերաբերում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Անդրանիկ Քոչարյանի եւ Վահագն Ալեքսյանյանի գործողություններին։ Նոյեմբերի 21-ին Դամասկոսը մեկնել Հայաստանի հումանիտար ականաձերծման և փորձագիտական կենտրոնի ականաձերծողների խումբը։ ՄԱԿ-ի ծրագրով հայ ականաձերծողներն իրականացնելու են Դամասկոսի Դարայա ավանի շուրջ 2 միլիոն քառակուսի մետր գյուղատնտեսական հողատարածքների մակերեսային ու խորքային հումանիտար ականաձերծման աշխատանքներ։ Ադրբեջան Ֆրանսիայի դեսպան Զաքարի Գրոսի պատվիրակությունը նախորդին այցելել է Արցախի գրավյալ Ակնա Աղդամ քաղաք, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։